Երանի նրան, ում մեղքերին թողություն տրվեց, և ում բոլոր հանցանքները ծածկվեցին։ Երանի այն մարդուն, որին Տերն այլևս մեղավոր չի համարում, և որի բերանում նենգություն չկա։ Ես լռեցի, և իմ բոլոր ոսկորները մաշվեցին, ամեն օր գիշեր ցրեք տիրոջը կանչելուց։ Քո ձեռքը ծանրացավ ինձ վրա, և կրկին ընկա թշվառության մեջ, քանզի փշերն ինձ ծածկեցին։ Մեղքերս քեզ ցույց կտամ, և անօրինությունս չեմ ծածկի քեզանից։ Ասացի, թե կխոստովանեմ մեղքերն իմ, և դու թողություն կտաս իմ մեղքերի ամբողջ ամբարիշտությանը։ Դրա համար բոլոր սրբերն հարմար ժամին աղոթքի կկանգնեն քո առջև, և սաստիկ ջրհեղեղների ժամանակ նրանց ոչինչ չի պատահի։ Դու ես իմ հենարանն այն նեղության մեջ, որ շուրջս պատեց, ով ցնծություն իմ, փրկիր ինձ նրանցից, ովքեր պաշարեցին ինձ։ Քեզ կիմաստացնեմ ու խելամիտ կդարձնեմ քո ընթացած ճանապարհին, և աչքերս վրատ կպահեմ, ասում է Տերը։ Մի եղեք ձիերի և ջորիների պես, որոնք գիտակցություն չունեն, սանձով ու պախուրցով պետք է նրանց գզակը ճզմել, որ քեզ չմոտենան։ Շատ են մեղավորների տանջանքները, բայց ովքեր իրենց հույսը դրել են տիրոջ վրա, տիրոջ ողորմությունը կպարուրի նրանց։ Ուրախ եղեք և ցնծացեք տիրոջով, ով արդարներ, պարծեցեք բոլորդ, որ ուղիղ եք սրտով։